Ես բարիքությունը դնում ես սիրուն բույսը, բամբակը։ Իմ երազանքը էլերա 5 տարի, որ ես պետք է իմ Հայաստանում օջեցնեմ։ Ոբացուցեն, որ Հայաստանը ամենալավ տեղն, ամենալավ ուղն է, ու օջում այս բամբակ։ Կես դարից ավելի թեթև, բայց արժեքավոր այս մշակաբույսը Հայաստանում չէր աճեցվում։ 30 տարուց ավելի Արմավիրի մարզի սահմանային հատվածի այս հողերը անմշակ էին, եւ ընդամենը 4 ամիս է, որ տասնամյակներով լքված հեկտարները ծածկվել են բամբակենու փարթամ մարգերով, աննախադեպ բերքատու։ Սովորաբար մեկ թուփը 60-ից 70 գլխիկ է տալիս։ Հայաստանում ցանված սերմերից կրկնակին է դուրս եկել։ Մայիսյան հեղափոխությունից օրեր անց են գործը սկսել Նոր Հայաստանի առաջին հաջողակ ներդրողներից են։ Դպրոց եմ ընդունվել, բամբակ էի մշակում, դպրոցն ավարտեցի, բամբակ էի մշակում, հիմա էլ կանչել են Հայաստան, էլի բամբակ մշակելու։ Շուտով թոշակի կանցնեմ, բայց ով գիտե։ Ապա հաշվեք, 100 գլխիկից ավելի, ես նման սորտ չեմ տեսել Տաջիկստանում, Հայաստանի հողը շատ լավն է, թող աճի այստեղ, լավ կտոր կունենաք, լավ վերնաշապիկներ կկարեք։ Ազգությամբ Տաջիկ Աբդիլովը համերկրացի մշակների հետ Հայաստան է եկել բամբակ տեքստիլ ընկերության հիմնադիր Գագիկ Խաչիկյանի հրավերով, առաջին սերմնացանից մինչև առաջին բերքահավաք նրանց է վստահվել։ Աշխատել են ցանքսերում, զուգահեռ իրենց փորձը փոխանցել մերոնց։ Հələ դե ինչքան սիրուն գեղեցիկ բամբակներ եմ խաղում։ Հայաստանում վերականգնել բամբակի մշակությունը Խաչիկյանը որոշեց 5 տարի առաջ, բիզնեսին ծանոթ էր, երկար տարիներ տոննաներով հումք էր ներմուծում Հայաստան բամբակաշատ երկրներից՝ Ուզբեկստան, Տաջիկստան։ Բամբակ առնում էինք կոլխոզներից, Ուզբեկստանում կոլխոզ էր այդ ժամանակ։ Կոլխոզից առնում էինք, բերում էինք, անում էինք թել։ Մենք չենք հասկանում, որ բամբակը գորո Հայաստանում էլ է դիաճի։ 3 տարի առաջ տաջիկ փորձագետների հետ եկավ Հայաստան, պտտվեցին, ուսումնասիրեցին մեր հողերը, եզրակացրին, արժի փորձել։ Վարձակալությամբ 700 հեկտար հող վերցրեց Արմավիրի մարզի Արաքս համայնքում, մշակեցին, ոռոգման հնարավորություն ստեղծեցին եւ սկսեցին ցանքսը, այս տարի առայժմ 300 հեկտարի վրա։ Սակավաջրությունից են միայն նեղ սրտում, ինչը պատճառ դարձավ, որ սպասելիքներն արդարանան մասնակի, ակնկալված բերքը կհավաքեն մոտ 200 հեկտարից։ Ընդամենը մեկ շաբաթից դաշտը կդառնա ամբողջությամբ սպիտակածածկ, տեղ կհասնի նաև հատուկ գյուղտեխնիկան, բերքահավաքը կսկսվի։ 120 օրում դու էսի տինեմ ես, ցավը տոնեմ, 120 օրում, եթե այս բան չկա էլ որ ասենք ուշքից ես ծոր ոչ մի տեղ, դի ազգագույն բանալու մեծ ես։ 120 օրում դու ինչ բիզնես պետք է ունես, որ քաղես 120 օրում ունենաս այդ բամբակը, այս սրա մեջ է, երկու հատ կուտկո մեջ, չէ՞, էսի ձեթն է իրա։ Այս սրանից դառնում է ձեթ։ Իսկ այն մնացածը անասնակ էր ալում, շուլուխ։ 1 հեկտարից մինչև 5 տոննա բերք են ակնկալում, արդեն պայմանագիր ունեն գնորդի հետ, այս տարվա բերքն ամբողջությամբ վաճառելու են Մարալիկի բամբակամանվածքային ֆաբրիկային։ Նախնական հաշվարկներով տեղացի արտադրողները մոտ $500 ավելի էժան բամբակ գնելու հնարավորություն կստանան։ Մենք որ Հայաստանում բամբակը բերել ենք 1 տոննան $2500 ենք վաճառել։ Դες որ ես կտամ 1800-ին 2000 ավելի էժան գլիրած է։ Պայմանագրեր կան նաև չինական ընկերությունների հետ, նրանց հումք կմատակարարեն, երբ ցանքատարածությունները կավելացնեն։ Իրենց աճեցրած բամբակը պատրաստվում են վերամշակել նաև Հայանիստ համայնքում։ Շինությունը վերջերս են գնել, հիմա վերակառուցում են, մինչև տարեվերջ գործի կանցնեն։ Այս տարածքում շուտ 3 ամսից արդեն էսել լինեն 3 հատ արտադրամաս։ Բամբակի վերամշակման գործարանը, սերմի վերամշակման գործարանը, ձեթի վերամշակման գործարանը։ Ու այն մեր շենքում էլ ապրելու են տաջիկները։ Սարքավորումները շուտով տեղ կհասնեն, կժամանեն նաև տաջիկ մասնագետները, որոնց օգնությամբ նորաստեղծ արտադրությունը գրագետ հիմքերի վրա կդրվի։ Մերոնք էլ անմասն չեն մնա արտադրական եռուզեռից մարզում տասնամյակներ անց բամբակի մշակության վերականգնումը 300 նոր աշխատատեղի հեռանկար է ստեղծել։